կանոն ուղղացիկ տեղադրվող տափակ քարեսալ է, որի միայն կողմի վրա հորագրված կոմպոզիցիայի հիմնական տարը խաչն է։ Խաչի շուրջը հաճախ պատկերվում են բուսական և կենդանական աշխարհի պատկերներ, ինչպես նաև մարդիկ, հատկապես սրբերի պատկերներով։ Խաչքարերը որպես կանոն տեղադրվում են եկեղեցիների բակում, գերեզմանատներում, ճանապարհների մոտ։ Տարածված կարծիք է, որ խաչքարերը կողմնորոշվում են ըստ աշխարհի կողմերի։ Խաչքարի կերտման գործընթացը սկսվում է քարատեսակի և սալադեկորի ընտրությունից։ Օգտագործվում է տեղական հումքը։ Առաջնությունը տրվում է տեղնակարմիրական տուֆին։ Կարևորվում է ավագա կոթողի չափերը։ Հատուկ զգոնություն է պահանջում կոթողի տեղափոխումը և տեղադրումը։ Վարպետների անունների քանակով խաչքարերը զիջում են միայն ձեռագրերին։ 15-ից 17-րդ դարերի ընթացքում վարպետները իրենց անունները տեղադրում էին հոնիվածքի կենտրոնական հատվածներում։ Խաչքարակերտությունը եղել է միջանկյալ մասնագիտություն ճարտարապետության և քարտախության միջև։ Խաչքարեր կանգնեցնելու առիթների թիվը անցնում է 50-ից։ Օրինակ, խաչքարեր կանգնեցրել են աշխարհիկ և հոգևոր կառույցների շինարարության ավարտին, պատերազմական հաղթանակների առիթով, պատերազմի ընթացքում զոհվածների հիշատակին, կրոնական միստիկ կարևոր իրադարձությունների ընթացքում։ Տարածված երևույթ է, որ խաչքարը սրբի անունով կոչեն. Աստվածածին, Օղոս, Պետրոս, Գևորգ և այլն։ Խաչքարը բնորոշ է միայն հայկական մշակույթին և հատուկ ուշադրության է արժանացել ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից։